Տեղեկացրեմ, որ այս ժամանակահատվածում կարելի ասել հենց անձնական երաշխավորություն ներկայացրած Հայաստանի Հանրապետության 3 վարչապետերի, ինչպես նաև Արցախի Հանրապետության նախկին վարչապետի վերաբերյալ սոցիալ անձնական բնույթի տեղեկությունները, որոնք կարելի ասել բարձրաձայնվել էին դատարանի կողմից հունիսի 15-ի դատական նիստի ընթացքում։ Ես ուզում եմ արձանագրել, որ ըստ էության նորություն չեմ ասի, որ քրեական դատավարության օրենսգիրքը նման ուղղակի ձևակերպումի մեջ չի պարունակում, բայց հենց քրեական դատավարության իրավական տեսության մեջ, մասնավորապես օրինակ քրեական դատավարություն մաս առաջին գիտական խմբագիր իրավագիտության դոկտոր պրոֆեսոր Արտուր Ղամբարյանի 2016 թվականի հրապարակված գրքում, իդեպ որ պատիվ եմ ունեցել հեղինակային խմբի անդամ լինելու հարգելի դատարան, հստակ նշանակած հետևյալ ձևակերպումը։ Երաշխավորությունը այնպիսի խափանամիջոց է, որի կիրառման ժամանակ կարևոր նշանակություն ունի սոցիալ հոգեբանական գործոնը, քանի որ այս խափանամիջոցի խնդիրներին հասնելու նպատակով երաշխավորը սոցիալ անձնային եղանակով ներառվում է մեղադրյալին։ Այսպես հարգելի դատարան, թույլ տվեք ներկայացնել որոշ մանրամասներ, որոնց մի մասը իհարկե նախկինում հրապարակային եղել է, մի մասը անձնական կարելի ասել տվյալների մեջ պարունակող է, նախկինում որպես այդպիսին հրապարակված չի եղել։ Ռոբերտ Քոչարյանի եւ երաշխավորներից ՀՀ առաջին վարչապետ Վազգեն Մանուկյանի միջև հարաբերությունները չեն ձևավորվել ի պաշտոնը, այլ ձևավորվել են գաղափարական հիմքի վրա, այն է Արցախյան շարժման եւ Ղարաբաղ կոմիտեի ձևավորման ժամանակ։ Ինչպես հայտնի է, Արցախյան շարժումը վերջնականապես ձևավորվել է 1988 թվականի փետրվարին, իսկ Ղարաբաղ կոմիտեն ձևավորվել է 88 թվականի մայիսին, եւ այդ ժամանակահատվածում Ռոբերտ Քոչարյանն ստանձնել է Լեռնային Ղարաբաղի անվտանգության եւ պաշտպանության համակարգի ձևավորման պատասխանատվությունը։ Ղարաբաղ կոմիտեի հիմնադիր առանցքային առաջնորդներից մեկը հանդիսանում էր Վազգեն Մանուկյանը։ Պատահական չէ, որ Ռոբերտ Քոչարյանի հեղինակած «Կյանք եւ ազատություն» գրքում Վազգեն Մանուկյանի անունը հիշատակվում է 9 անգամ։ Հենց գրքում օրինակ 90-րդ էջում նշված է Վազգեն Մանուկյանի որպես Ղարաբաղ կոմիտեի առաջնորդի բարի համբավը եւ համընդհանուր ճանաչումը։ Ռոբերտ Քոչարյանի եւ Վազգեն Մանուկյանի միջև կապը եւ սերտ համագործակցությունը սկսվել է հենց 1988 թվականի մայիս ամսից։ Այն ուղղակիորեն վերաբերել է Արցախյան պատերազմին եւ դրանք երբևէ չեն եղել պաշտոնով կամ նման կարգավիճակով պայմանավորված, այլ եղել են հանուն գաղափարի։ Ռոբերտ Քոչարյանը լինելով Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության պետական կոմիտեի նախագահ, ունեցել է անմիջական առանցքային նշանակության կապ այդ ժամանակահատվածում Հայաստանի Հանրապետության անվտանգության գծով պետնախարար, Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի պաշտոնակատար Վազգեն Մանուկյանի հետ։ Կրկին հարգելի դատարան, գրքի 92-րդ էջում նշված է, որ Ռոբերտ Քոչարյանը այցելելով Երևան հանդիպում էր Վազգեն Մանուկյանին, որ 90-ականների սկզբերին հենց պարոն Մանուկյանը զբաղվում էր անվտանգության հարցերի համակարգմամբ։ Հանդիպումները պարոն Քոչարյանի եւ պարոն Մանուկյանի միջև այդ ժամանակահատվածում եղել են կայուն հենքի վրա, տեղի ունեցել եւ Արցախում եւ Երևանում։ Հենց այդ ժամանակահատվածում, երբ ԼՂՀ պաշտպանության պետական կոմիտեի նախագահն էր Ռոբերտ Քոչարյանը, իսկ Վազգեն Մանուկյանը զբաղվում էր անվտանգության հարցերի համակարգմամբ, բեկումնային եղավ Արցախյան պատերազմում եւ առանցքային ձեռքբերումներից էին Աղդամի, Մարտակերտի եւ Խարվաճարի ազատագրումը։ Ռոբերտ Քոչարյանի հեղինակած գրքի 394-րդ էջում արձանագրված է Վազգեն Մանուկյանի նկատմամբ որոշակի գնահատողական դատողություն։ Մասնավորապես Վազգեն Մանուկյանը մեր քաղաքականության նախապետերից մեկը, ով Ղարաբաղ կոմիտեի առաջնորդն էր, ոչ պակաս հայտնի Քանդեր Պետրոսյանը։ Ռոբերտ Քոչարյանը այդ թվում ի պատասխան իր կողմից բարձրացված հարցերի հայտնել էր, որ Վազգեն Մանուկյանը մշտապես եղել է պետականամետ, խոր եւ ինքնատիպ վերլուծական մտքով հեղինակավոր անձ։ Որպես օրինակ պետք է նկատել, որ Ռոբերտ Քոչարյանը հանդիսանալով ԼՂՀ նախագահ, իսկ Վազգեն Մանուկյանը ընդդիմադիր քաղաքական գործիչ 1996 թվականներին կրկին մշտապես պահպանել են միմյանց հետ կապը։ Ռոբերտ Քոչարյանի գնահատմամբ հենց Վազգեն Մանուկյանը Հայաստանի Հանրապետության բանակի ինստիտուցիոնալ կայացման եւ ձևավորման առանցքային դերակատարներից էր։ Այդ պատմականորեն արդյունավետ եւ սերտ հարաբերությունները պահպանվել են եւ որպես ՀՀ նախագահ պաշտոնավարման եւ դրա ավարտից հետո։ Այսինքն ամփոփելով պետք է նկատել, որ Վազգեն Մանուկյանի եւ Ռոբերտ Քոչարյանի միջև ձևավորված հարաբերությունները պայմանավորված չեն եղել որևէ պետական պաշտոն զբաղեցնելու աստիճանակարգության հանգամանքով, այլ գաղափարական հիմքի եւ սկիզբ են առել դեռևս 1988 թվականի մայիսին։
Ակնհայտ է նաև, որ ՀՀ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի եւ ինչպես վերջինս նշել էր, ՀՀ քաղաքականության նահապետերից մեկի միջև առկա է ակնհայտ փոխադարձ մեծարկ։ Երաշխավորներից ՀՀ նախկին վարչապետ, ազգային ժողովի նախկին նախագահ Խոսրով Հարությունյանի հետ Ռոբերտ Քոչարյանի հարաբերությունները սկիզբ են առել 1990 թվականին, երբ երկուսը եղել է Հայաստանի Հանրապետության Գերագույն խորհրդի պատգամավորներ։ Ավելին, հաշվի առնելով այն, որ 92 թվականին Խոսրով Հարությունյանը եղել է ԵԱՀԿ-ում Հայաստանի պատվիրակության անդամ, ԼՂ հիմնախնդրի կարգավորման ԵԱՀԿ նիստի խմբում Հայաստանի պատվիրակության անդամ, Ռոբերտ Քոչարյանի իրենց փոխհարաբերությունները զարգացել են նաև այդ դիրքում։ Նշված հարաբերությունները, որոնց նշվածից պարզ է դառնում, որ չեն եղել ի պաշտոնե կամ աստիճանակարգման որևէ հանգամանքով պայմանավորված, պահպանվել են նաև երբ Խոսրով Հարությունյանը եղել է ՀՀ վարչապետ, իսկ Ռոբերտ Քոչարյանը ԼՂ Հանրապետության պաշտպանության պետական կոմիտեի նախագահ։ Այդ ժամանակահատվածում երկու անձանց միջև այդ թվում ի պաշտոնե քննարկվել են երկու հանրապետությունների վերաբերյալ ռազմավարական բնույթի մի շարք կարևորագույն հարցեր։ Ռոբերտ Քոչարյանի եւ Խոսրով Հարությունյանի հարաբերությունները, չնայած տարատեսակ այդ թվում բարդ իրավիճակային հարցերի, մշտապես եղել են կառուցողական միջավայրում, հենված փոխադարձ հարգանքի վրա։ Պետք է նկատել, որ երբ Ռոբերտ Քոչարյանը ընտրվել էր ՀՀ նախագահ, Խոսրով Հարությունյանը հանդիսանում էր օրենսդիր իշխանության բարձրագույն պաշտոնը զբաղեցնող անձ, ազգային ժողովի նախագահ։ Խոսրով Հարությունյանը 2000-ից 2002 թվականներին հանդիսացել է Հայաստանում քրիստոնեության պետական կրոն հռչակման 1700-ամյակի տոնակատարության կազմակերպման պետական միջոցառումների գլխավոր համակարգողը եւ այդ ընթացքում անմիջական կայուն կապի մեջ է եղել Ռոբերտ Քոչարյանի հետ եւ հենց վերջինս մշտապես կարևորել է այդ միջոցառումների ամբողջ աշխարհին հասանելի եւ բարձր մակարդակի կազմակերպումը։ Ռոբերտ Քոչարյանը նաև հայտնել է, որ 2002 թվականից երբ Խոսրով Հարությունյանը չի զբաղեցրել որևէ պաշտոն, չնայած նրան, որ շատ քիչ մարդկանց հետ է ունեցել հանդիպումներ, ոչ ի պաշտոնե, սակայն հաճախակի հանդիպումներ ունեցել հենց Խոսրով Հարությունյանը, հաշվի առնելով իր գիտելիքները եւ փորձը տնտեսական վերաբերյալ վերաբերող հարցերում։ Ռոբերտ Քոչարյանի որպես նախագահ պաշտոնավարման ավարտից հետո մշտապես պահպանվել է կապը Խոսրով Հարությունյանի հետ, հաշվի առնելով դեռևս 90 թվականին ձևավորված հարաբերությունները։ Երաշխավորներից հարգելի դատարան, ԱՀ նախկին վարչապետ Անուշաբան Դանիելյանի եւ Ռոբերտ Քոչարյանի միջև հարաբերությունները ձևավորվել են 94-95 թվականներին։ Երբ Անուշաբան Դանիելյանը իր գործունեությունը ծավալում էր Գրիմի Հանրապետության Գերագույն խորհրդում, որպես խորհրդարանի նախագահի առաջին տեղակալ եւ Գրիմի հայկական ընկերության նախագահ։ Ռոբերտ Քոչարյանը նաեւ ի պատասխան իմ հարցի ներկայացրեց, որ այդ ժամանակահատվածում որպես ազգային ինքնորոշման իրավունքը իրացրած, սակայն միջազգայինորեն չճանաչված պետությունների միջև հարաբերություններ ձևավորելուն ուղղված ջանքեր էին գործադրվում հենց իր նախաձեռնությամբ ԼՂ-ի կողմից։ Ռոբերտ Քոչարյանը, Արկադի Ղուկասյանը, ինչպես նաև այդ ժամանակ Հայաստանի Հանրապետության նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի եղբայր Թելման Տեր-Պետրոսյանը եւ Արշակ Սաֆարյանը ՀՀ նախագահային սպասարկող ինքնաթիռով մեկնել էին Ղրիմ։ Այդ ժամանակ Ղրիմը լինելով ինքնավարության բարձր աստիճան ունեցող միավոր, հանգրտվում էր ՌԴ-ին միավորվելու ակտիվ գործընթացում։ Անուշաբան Դանիելյանը զբաղեցնում էր 3 միլիոն բնակչություն ունեցող Ղրիմում բարձր պաշտոն եւ մեծ անվավեր վայրեր։ Հենց այդ ժամանակ ձևավորվեցին ջերմ հարաբերությունները Անուշաբան Դանիելյանի եւ Ռոբերտ Քոչարյանի միջեւ։ Հատկանշական է, որ Անուշաբան Դանիելյանի եւ Ռոբերտ Քոչարյանի միջեւ հարաբերությունները կրկին չեն ձևավորվել ի պաշտոնե կամ պաշտոնների աստիճանակարգության հանգամանքով։ Նշված հարաբերությունները կրկին պահպանվել են թե այն ժամանակահատվածում, երբ Ռոբերտ Քոչարյանը զբաղեցնում էր ԼՂ նախագահի, ՀՀ նախագահի պաշտոնը, թե որպես նախագահի պաշտոնավարման ավարտից հետո։ 2008 թվականից հետո Անուշաբան Դանիելյանի եւ Ռոբերտ Քոչարյանի միջև հանդիպումները կրել են պարբերական բնույթ եւ վերաբերել են տարատեսակ հարցերի կարծիքների փոխանակմանը։ ՀՀ նախկին վարչապետ Կարեն Կարապետյանը այն ժամանակահատվածում, երբ Ռոբերտ Քոչարյանը զբաղեցրել է ՀՀ նախագահի պաշտոնը, 2001 թվականին նշանակվել է հայ-ռուս-կազախ ՀԲ վարչության նախագահ գլխավոր տնօրենի պաշտոն եւ պաշտոնավարել է մինչեւ 2010 թվական։ Ի պատասխան հնչեցրած իմ հարցադրման, Ռոբերտ Քոչարյանը նշեց, որ հենց Կարեն Կարապետյանի պաշտոնավարման ընթացքում Հայաստանի Հանրապետությունում ինտենսիվորեն իրականացվեցին գրեթե չգազաֆիկացված պայմաններում գազաֆիկացման լայնածավալ աշխատանքներ, հասնելով այն տարածաշրջանում բացառիկ մակարդակի, շուրջ 96%-ի։ Իրականացվեցին էներգետիկ ենթակառուցվածքների եւ էներգետիկ անվտանգության տեսանկյունից առանցքային նշանակության գործողություններ Հրազդանի J5 5-րդ էներգաբլոկի,
Ալովյանի ստորգետնյա գազապահեստ կայանի մասով, ինչպես նաև 2007 թվականին բացված Իրան-Հայաստան գազանունի մասով։ Ըստ պարոն Քոչարյանի, այդ թվում Կարեն Կարապետյանի ջանքերի շնորհիվ Գազպրոմ ընկերության հետ հարաբերությունները բարձրացվեցին որակապես այլ մակարդակի։ Պարոն Քոչարյանի գնահատողական դատողությունը նախկին վարչապետ Կարեն Կարապետյանի վերաբերյալ այն էր, որ վերջինս հանդիսանում է Հայաստանում կառավարչական լավագույն հմտություններ ունեցող աշխատանքում չափազանց էֆեկտիվ քիչ անձանցից մեկը։ Կարեն Կարապետյանը այնուհետև իր գործունեությունը ծավալել է Ռուսաստանի Դաշնությունում, զբաղեցնելով մի շարք պաշտոններ։ 2016 թվականին, երբ Կարեն Կարապետյանը նշանակվեց ՀՀ վարչապետ, Ռոբերտ Քոչարյանը արդեն 8 տարի է ինչ չէր զբաղեցնում որևէ պետական պաշտոն։ Ավելին, Ռոբերտ Քոչարյանի եւ Կարեն Կարապետյանի միջև անմիջական հարաբերությունները ձևավորվել են պարոն Քոչարյանի պաշտոնավարման ավարտից հետո, վերածվելով նաև ընկերական հարաբերությունների, հենված միմյանց նկատմամբ բարձր փոխադարձ հարգանքի վրա։ Ռոբերտ Քոչարյանի ընտանիքը բազմաթիվ դեպքերում հյուրընկալել է Կարեն Կարապետյանի ընտանիքին եւ հակառակը։ Այդ հանդիպումները ունեցել են պարբերական բնույթ։ Այսինքն պետք է նկատել, որ Կարեն Կարապետյանի եւ Ռոբերտ Քոչարյանի սոցիալ-անձնային հարաբերությունները ձևավորվել են կրկին ոչ ի պաշտոն է, այլ հենց այն ժամանակահատվածում, երբ պարոն Քոչարյանը այլևս չէր զբաղեցնում ՀՀ նախագահի պաշտոնը։ Հատկանշական է, որ եւ Ռոբերտ Քոչարյանը, եւ Կարեն Կարապետյանը գործունեություն են ծավալել մասնավոր ոլորտում, որի շրջանակներում առհասարակ առկա չէ պաշտոնների աստիճանակարգության հանգամանք։ Հարգելի դատան, վերօրյալը ներկայացնում են այն տրամաբանության լույսի ներքո, որ ՀՀ նախկին 3 վարչապետերը եւ ԱՀ նախկին վարչապետը ոչ միայն վայելում են մեծ վստահություն, առհասարակ, այլ նաև կոնկրետ տվյալ դեպքում Ռոբերտ Քոչարյանի համար։ Վերջինների սոցիալ-անձնային հարաբերությունները եւ փոխադարձ արգանքը ձևավորված չէ պաշտոնական կարգավիճակով, այլ տարիների ընթացքում ձևավորված միջանձնային հարաբերություններով։ Նշված հանգամանքները ներկայացված են արժի առնելով Քոչարյանի կողմից ինձ ներկայացված տեղեկությունները, որոնք առանձնապես պարունակում են անձնական կյանքի տվյալներ եւ դրանց որոշ մասը նախկինում հրապարակային չի եղել։